Իրենք իրենց գնահատականների մեջ ընդհանրապես, եթե մի քիչ բարոյական հարցում ստանանք, ընդհանրապես կլռեն։ Որտեղ ճակատամարտը մեծ հաշվ Ուկրաինայով, արդեն կանխորոշված է։ Բազմաբևեր աշխարհի շեփորներ շուտով կհնչեն։ Չեմ բացառում, որ այնուամենայնիվ Ադրբեջանը ղեկավարը կարող է արկածախնդրության գնալ ոչ իր կամքով, Մեծ Բրիտանիայի ուղղակի պարտադրմամբ։ Այսինքն որ պայն ռուսական ռազմական ներկայացում ստեղծ դուրս է գալիս Հայաստանի դեպ ասեմ այդ ժամանակ դառնալու է Ադրբեջանի կցորդ Իրան դեմ պատերազմելու։ Բարի ձեզ, իրավունքների վիճակավորում հրընկալել ենք ռազմական փորձագետ Վայստազոյի գնդապետ Հայկ Հապետյանին, շնորհակալություն պարոն Հապետյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Հապետյան, վերջին օրերին բոլորս ուշի ուշով հետևում էինք, թե ինչ էր տեղի ունենում Ռուսաստանում, արդեն այսպես ասած անոնսավորում էին, որ սա ռազմական հեղափոխություն է, սակայն կարծես թե հանգուցալուծումը, եթե ոչ արդեն կայացել է, ապա երևում է, դուք ինչպես կգնահատեք իրավիճակը և ինչ տեղի ունեցավ ի վերջո։ Նախ ռազմական հեղաշրջում իրականում, եվ որի մասին Ռուսաստանի Դաշնության նախագահը իր տեսաուղերձում ինքնաստակ ասում է, ռազմական հեղաշրջման փորձ, հասկան զինված ուժերի մեկ ստորաբաժանման ներգրավմամբ, փաստացի կառավարության անդամի հրաժարականի պահանջ, իդեմս պաշտպանության նախարարի, բնականաբար հարվածը միջնորդավորված է ուղղված Ռուսաստան Դաշնության նախագահի նկատմամբ, դրա մասին չէր բարձրաձայնում, բայց ինքնին այն պահանջը, որը որ Վագներ մասնավոր ռազմական ընկերության ղեկավարը հրապարակապ բարձրաձայնում էր, սա այո, թիրախում նաև Ռուսաստան Դաշնության քաղաքական ղեկավարություններ, թեև առերևույթ ցլակ ուղղված էր ռազմական ղեկավարության, իդեմս պաշտպանության նախարար և զինված ուժերի գլխավոր շտաբի պետ։ Հեղաշրջման փորձեր, որը որ ծախողվեց, կարելի ասել այս փուլում, այս էտապում այդ գործընթացը կասեցված է հեղաշրջման փորձի, և նույն տեսաուղերձում Վլադիմիր Պուտինը շատ հստակ իր խոսքում առնվազն 5 անգամ նշեց, որ սա դավաճանություն է, այսինքն երկրի համար այսօր Ուկրաինայում հայնիքի սահմանները պաշտպանելու նացիստական Ուկրաինայի իշխանությունների կողմից բռնազավթված տարածքները ազատագրելու գործընթացի մեջ ներգրաված մի ռազմական խմբավորում փաստորեն դավաճանում է քաղաքական այն կուրսին, որը որ Ռուսաստանի ղեկավարությունը ուրեմն իրականացնում է։ Իմ գնահատմամբ սա կազմակերպված էր դրսից, և դրա համար ինձ մոտ որոշակի հիմքեր կան այդպես գնահատելու։ Նախ ցանկացած հեղափոխություն կամ հեղաշրջում սահմանադրական կարգի տապալմամբ արևմուտքում ուղային կենտրոնների պլանավորում են, սովորաբար այնտեղ մեծամասամբ նաև կաբալայի հետևորդներ կան, իրենց համար տարեթվերը սիմվոլները եղելն պատական չեն։ Օրինակ ուշադրություն դարձրեք հեղաշրջման օրը, ճիշտ է, հունիս 23-ի երեկոյան սկսեց, բայց բուն գործընթացը ամբողջությամբ հունիս 24-ին էր, բանակցությունները Պրիգոժինի հետ, ռազմական տեխնիկայի շարժվելը երկու քաղաք վերցնելուց հետո դեպի Մոսկվա հունիս 24-ին էր, իսկ հունիս 24-ին չոր է, սա 1945 թվականին նացիստական Գերմանիայի պարտությունը մեկ անգամ եւս ուրեմն ֆիքսելու ռազմական շքերթի օրն էր, որը տեղ ունեցավ Մոսկվայում կարմիր հրապարակում, և այն դրոշները, որոնք որ Լենինի դամբարանի մոտ նետվեցին որպես ռազմական ավար գրաված նացիստական Գերմանիայի ռազմական դրոշները, և այդ մեծ շքերթը, որը տեղ ունեցավ, հաղթող պետության շքերթը, դա հունիսի 24-ին էր, այնպես որ նախ անգամ օրը պատական, այսպես ասենք, ընտրված չէ։ Հիմա եթե ուշադրություն դարձնենք հունիս 24-ի սկիզբը և ավարտը, 24-ի սկզբին, երբ Վագները ստորաբաժանները առանց դիմադրության բնականաբար գրավում են Ռոստով քաղաքը, որտեղ գտնվում է
հարավային ռազմական օկրուգի շտաբը, զինանոցներ, պայուսներ, իր մոտ գալիս են երկու բարձրաստիճան պաշտոնատար բանակցելու. Մեկը պաշտպանության նախարարի տեղակալա և կուրուղը, որը հայտնի անձնավորություն է Չեչնիայի Ինգուշեցիայի նախկին նախագահը, որը հայտնի էր նաև ժամանակին դեռևս Կոսովոյի մայրաքաղաք Պրիշտինայի օդանավակայանը գրավելու այս փայլուն օպերացիան, այդ օպերացիայի պատասխանատուն հրամանատարը և կուրուղն է։ Եվ գլխավոր շտաբի պետի տեղակալը, որը պատասխանատու է հատուկ օպերացիաների համար։ Հիմա իրենք նստում են բանակցելու տեսախցիկի առաջով, այդ խոսակցությունը հիմնականում նաև եթեր է հերարձակվում։ Այն պահվածքը, որը որ ուներ Պրիգոժինը, շատ արհամարական, այսպես հասկացություններով լեցում, ինչու եք ինձ է դույով խոսում, դու ով ես, որ ինձ է դույով ես խոսում, այսպես, այսինքն ինքը տանում է լրիվ այլ հարթություն, խիստ ագրեսիվ է վերջում պահանջ է դնում, որ այստեղ պետք է գան պաշտպանության նախարար գլխավոր շտաբը։ Սա Պրիգոժինի գործողություն սկսելու, ինչպես ասում են, սկիզբներ իր կեցվածքը, և հիմա ինչ եղավ որվա վերջում։ Հետույն Պրիգոժինը հրաման տվեց, որ են տեխնիկան, որոնք ալյուս M4 միջպետական ճանապարհում դեպի Մոսկվա են գնում, հետ դարձի հրաման։ Եվ Ռոստով քաղաքից Վագների զինյալների դեպի իրենց ելման դիրքեր վերադարձում։ Հիմա ինչ ա տեղ ունեցել այդ մեկ օրվա ընթացքում։ Արերևույթ հրապարական բարձրաձայնում եմ, որ Պրիգոժինը հեռավար բանակցել է Բելարուսիայի նախագահ Լուկաշենկոն։ Արդյոք դա բավարար էր ընդամենը մի մարդուն համոզել մի գործում, որտեղ ինքը վճռական է և սահման է անցել, կարմիր գիծ է անցել։ Հետևապես վարկած կա, որ սա հենց ՌԴ նախագահի, այսպես ասած, գծած օպերացիան էր, պաշտպանության նախարարությունում և գլխավոր շտաբում ինչ-որ չեմ կիսում այդ տեսակետը, օրինակ ասում են, տեսականորեն այն նման վարկած կա, որը վարկած է, որ իբր այս քայլով Ռուսաստանի Դաշնության նախագահին հնարություն է տրվում ազատվել որոշ զինվորականներից, ու մասնապես ասենք նաև նույն պաշտպանության նախարարից, օրինակ ինչն է խանգարում Ռուսաստանի Դաշնության նախագահին հրամանագրել Շոյգու հրաժարական, ճիշտ է, ինքը որոշակի լարումներ կարող է առաջացնել ներքաղաքական, բայց ոչ ավել, ոչ պետական հեղաշրջման փորձ, որը հղի էր, ի դեպ ասեմ, վտանգներով, ինչ երաշխիքներ, որ զինված խմբավորումները, ասենք, դիմադրության չէին հանդիպի տեսականում, ասենք, Ռոստով քաղաքում կամ Վորոնեժում, հա, այսինքն արյունք թափել այդ կրակոցները, ինչպես ասում, շատ դժվար է, երբ որ սկզում կրակում ես, հետո կանգնեցնելը դժվար է լինում։ Եվ այդ տեսակետը, որ իբր սա օպերացիա էր, որը պլանավորած էր և որը, ես չեմ կիսում, որտեղ իր մեջ բական լուրջ ռիսկեր կար, առավելս որ կրկնեմ նորից, Ռուսաստանի նախագահին ոչինչ չէր խանգարում, ասենք հաշվառնելով, գնահատելով, հիմնավորելով, ենթադրենք, եթե դեռ անհրաժեշտությունը կա, որ որոշ զինվորականներ պետք է հրաժարական տան։ Գերագույն գլխավոր հրամանատար Վլադիմիր Պուտինը։ Այսինքն դեռ արվում է օրենքի շրջանակներում։ Եվ խանգարողորը գործում չկար։ Հետևաբար, երբ գնահատվում է, որ իբր պլանավորած օպերացիա էր, սա իրականությունից բավական հեռու է։ Նաև ինձ համար այսպես գնահատելի չի այն, որ Ռուսաստան տեղ ունեցող այդ դեպքերին, երբ միջամտում է Բելարուսի նախագահ, նա հեռավար կերպով կարողանում է համոզել Պրիգոժինին իր արարքի անթույլատրության մասին։ Սա ևս ժպիտ է առաջացնում, որտեղ Պրիգոժինը արդեն կարմիր գիծ է հատել, այդ ինչ պետք է համոզեն։ Չէ, դրանցով կան է, ինչ պետք է համոզի, ասենք, ինչ բառեր պետք է ասի, որ նա ասի, հա, ես իսկապես սխալվել եմ։ Հետաբար ոչինչ չի ասում։ Հա, իհարկե բանակցություններ եղել են, ինչու բաներ բացատրում, բայց կարծում եմ, ինչու Պրիգոժինը 24-ի առավոտյան մի Պրիգոժին է, 24-ի երեկոյան այլ Պրիգոժին։ Որտև սա պետական հեղաշրջման փորձ էր, զինված, բունտ, այսպես ասենք, ընդ որում նման բունտերը Ռուսաստան դեռևս անհիշելի ժամանակներից տեսել է, Եմելյան Պուգաչով, Ստեփան Ռազին, եթե հիշում եք, այսպես, զինված, երբ որ գալիս էին Մոսկվան գրավելու։ Այնուհանդերձ ուժեղացած դուրս եկավ այս պատմությունից Ռուսաստանը։ Ես հիմա ավարտեմ իմ գնահատականի մեջ։ Եվ Ռուսաստանի Դաշնության նախագահը իր տեսահողերցում հետաքրքիր զուգահեռ տարավ,
Azenel tasniot tvakani, sugar, sa patakan ce. Orte tasniot tvakani, e paracin amachhaim patrasne, e rusakan sorkele, halun hahtanak nereitanu, e spes naev, arevelian ceakatum harafain, orte mel patmakan haine kmi masne, e et petakan herasurjum, vor era azenel tasnioti petervarin, napatak umer. Ռազմական գործողությունները Ռուսաստանի հաջողությունը ներքին խժդուժություններով հեղաշրջումով կասեցնել, որը իդեպ ստացվեց 17-ին ստացվեց, այսինքն եւ դրա մասին իդեպ նույն Վլադիմիր Պուտինն ասում էր տեսավորություն, այսինքն ինքը զուգահեռ պատական չի տանում։ Եվ ինչ է փոխվել Պրիգոժին մոտ, կարծում եմ ինքը շատ բարձր բան։ Ինքը այն խոյահարողն էր պետական հեղաշրջման, որը որպես առաջին գործողություն դիսկսել է։ Իրեն պետք է միանային։ Միանային, ասենք, քաղաքական գործիչներ, հասարակական գործիչներ, որտեղ իր կոչը, այսպես ասենք, խիստ պոպուլիստական է, հա, արդարության մասն է խոսում, զինվորները լավ չի կառավարում, շատ են զոհվում, հա, այսինքն մարդկանց այսպես ցանկալի հաճելի բաներ ասում ինքը։ Եվ նաև կարծում եմ պետք է իրեն միանային նաև գործող բանակի հրամանատարներ։ Ես այդ օրը բավական այդպես ուշադիր մեկ անգամ ևս թերթեցի 1917 թվականի հեղաշրջման վերաբերյալ, բավական լուրջ վերլուծություններ կան, որպեսզի զուգահեռները տանեմ, ասենք այն ժամանակ ովքեր կազմակերպեցին, հա, եւ ում բերեցին իշխանության ժամանակավ կառավարություն Կերենսկի, այս Բրիտանիայի հետախուզության գործակալ, որի դեպ հոկտեմբերին, երբ կարելի ասել Ռուսաստանը վերագտավ իրեն, իդեպ ասում են հոկտեմբերյան սոցիալիստական մեծ հեղափոխություն, ու հեղափոխությունը ճակերտներում, ես կարծում հոկտեմբերին 17-ի, հոկտեմբեր 25-ին, իրականում ընդել է հակահեղափոխություն, այսինքն 17-ի փետրվար 23-ին Մեծ Բրիտանիայի գործակալական ցանցը իդեմս Կերենսկու բերված իշխանության տապալվեց, եւ Կերենսկին այսպես բականի փաստեր կան, կանացի շորը մի կերպ ճողոպրում է Մեծ Բրիտանիա, եւ քանի որ Պրիգոժինը չստացավ անպատասխան ազդակները, այսպես ասենք հրապարակային հայտարարությունները, որոշ զորամասեր իրեն միանալու եւ այլն, ինքը հասկացավ, որ մենակ է մնացել, այսինքն արդեն անիմաստ էր, որտեղ ինքը արդեն դիտվում էր որպես ռազմական բուն տարած անձնավորություն, որի 25,000 անոց բանակը, որը հերոսաբար քաջաբար կռվում էր եւ Արտյոմովսկի ուղությամբ հիմնականում հայտ քաղաքը վերցնելուց դրանից առաջ, իրենք հասկացան, որ այդ 25,000-ը ռուսական բանակի համար ոչնչացնել առանձնապես խնդիր չի։ Ըստաբար օթուժով բավարար, միայն օթուժը բավարար էր, որովհետեւ այն տեխնիկական հագեցվածությունը, որ ուներ եւ որ շարժում էր դեպի Մոսկվա Պրիգոժինը, դա իհարկե բավարար չէր, այսպես լուրջ մարտական խնդիր լուծելու, եթե իր դիմաց ասենք զորքերը կանգնեի։ Ինքը հասկացավ, որ մենակ է մնացել, ահա թե ինչն է պատճառը, որ 24-ի առավոտյան հոխորտացող Պրիգոժինը 24-ի երեկոյան ընդամենը մեքենայի մեջ Ռոստովում, որ շարժում էր ժպիտով, ինքը հեռացավ, որը խոս չասաց, հա, եւ պետական հեղաշրջումը կարելի ասել ձախողվեց, այսինքն եթե զուգարեն կրկին 1917 թվականի հայտնի դեպքերը, փետրվար 23-ից հոկտեմբեր 25, այդ 10 ամսվա ընթացքում Ռուսաստան այնպիսի ցնցումների դաշտ մտա, որ հետո վերաճեց նաև քաղաքացական պատերազմի, հայտարար Բրեստի պայմանագրի կնքման, որտեղ Ռուսաստանը կորուստներ ունեցավ եւ այլն, տևեց 10 ամիս, իսկ այստեղ կարելի ասել փետրվար 23-ի անալոգիայով հեղաշրջման փորձ եղավ, հունիսի 23-ի երեկոյան ավարտվեց հունիսի 24-ի երեկոյան, մեկ օր տևեց առանց արդյունքավելու, հա, օրինակ դուք ուշացում դարձել եք հակոստին Ռուսաստանի դաշտության նախագահին, այնտեղ սիմվոլներ կա, իդեպ ասենք նույն սիմվոլիզմով նաև ինքն է իհարկե բնականաբար լինելով խորքային քրիստոնյա ոչ կաբալայի հետևորդ, բայց այնուամենայնիվ որոշակի նման սիմվոլիզմ օգտագործում, օրինակ մի զուգահեռ բերեմ, երբ առաջին անգամ իր մոտ Ալիև Փաշինյան զույգներ, այն տարածք, որտեղ որ հանդիպում էր զրույցներ, այնտեղ Նիկոլայ առաջինի կիսանդրին էր դրած, ընդ որում այդ կիսանդրին սովորաբար շարժական է լինում ձողի վրա, սյան վրա, Նիկոլայ առաջինը թաքան է, որ ազատագրել է այս տարածքները,
Այսինքն նաև Պուտինը միայն այդ կիսանդրով հասկացնում է, որ այս տարածքները, այսպես ասենք, այդ կադաստրի թուղթ շատ երկար է օգտագործում։ Իրականում Ռուսաստանն է կադաստրի թուղթ, որտեղ ինքն է ազատագրել այս տարածքերը, որոնից այն ժամանակ Պարսկստանից։ Իսկ այս դեպքում ինչ է հուշում։ Այս դեպքում ինչ ցինվում, դուք փողկապին նայեք։ Նայեք հոկտեմբերի 25-ի 1917 թվականի հակահեղափոխությունը կամ անգլիացիների կողմից իշխանության տապալման առաջնորդ ավանգարդում Լենինն է, ճիշտ է։ Հիմա Լենինի փողկապը նայեք եւ Վլադիմիր Պուտինի փողկապը։ Արտաքին տեսքը նույնն էր։ Այսինքն ինքը նաեւ մեսենջեր ուղարկում, որ սա հոկտեմբերյան հեղափոխությունն է կամ հոկտեմբերին մեծ բրիտանացիների կողմից բերված իշխանության տապալումն է։ Այդ փողկապը դա է ցույց տալիս, այն պատական բան չէ, սիմվոլիզմը, հա։ Եվ մեկ օր տևեց, այսինքն եթե 1917-ին 10 ամիս տևեց, բայց որ հետո իր ծանր հետևանքներ ունեցավ եւ հսկական տարածքային կորուստներով եւ մարդկային բանակ ամբողջովին քանդվեց, հա, ցնցումներ եւ ռուս ժողովուրդը եւ այդ տարածքում ապրող շատ ժողովուրդներ լուրջ կորուստներ ունեցան։ Շահեցին մեծ հաշվում մեծ բրիտանացիները եվրոպական ռուս երկրները, Ռուսաստանը կորցեց, հա, իր տարածքները ցարական Ռուսաստանը, չեմ ասում, որ այդ եղբայրսման պատերազմի արձագանքները տասնյակ տարիներով դեռևս, ինչպես ասում են, շարունակվում են, այսինքն մարդկանց մեջ միմյանց նկատմամբ այդ ատելությունը, ճշտամությունը, հա, եղբայրը եղբորդեղ մակարվում։ Այստեղ մեկ օր տևեց եւ հոկտեմբերի 25-ը հաղթեց։ Այնք այդ փողկապով, երբ որ ելույթ ունեցավ, հաստատեցինք, ասում են, որ մենք իրավիճակին տիրապետում ենք եւ բոլոր նրանք, ովքեր որ մասնակից են սրան, իսկ որպես պետական հեղաշրջում, որ ազգային պետք դրա մասին ասաց, չէ՞, առանց հետևելու։ Հասկանում եք, ասենք ես օրինակ իր անձի, իր խոսքի, իր ելույթները, որ նայում, ինքը սկզբունքորեն երբևիցե ոչ ճիշտ բանը չի ասում։ Եթե պետք չի ասել, ինքը լռում է, քան ասի ոչ ճիշտ բան։ Բայց երբ որ իր տեսաուղերձում ինքը փակագծեր բացեց հստակ եւ 17 թվականին, ոչ իմ ասում, 5 անգամ ձևակերպումներ տվեց տարբեր ենթատեքստերով դավաճան բառը։ Եվ մեկ անգամ եւս հիշեցնեմ ժամանակին, երբ իրեն հարց էին տալիս, որպես քրիստոնյա մարդ, ասում եմ, դուք ներում եք, սովորաբար միգուցե ես ին բարերով եմ պատում, ներել, ասում եմ, հայեր, ներում եմ, բայց չեմ ներում մեկ բան՝ դավաճանությունը։ Ավասիկ, եթե իր տեսաուղերձում առնվազն 5 անգամ դավաճանություն բառն է տարբեր ենթատեքստով տալիս, իր համար շատ ցավոտ է, շատ ցավալի է, որ նույն Պրիգոժինը եւ իր զորքը, որը որ հերոսաբար կռվել է եւ հիմա գործիք է դարձել այլոց ձեռքին, հիմա որքանով է Պրիգոժինը ենթադրենք, կարող է իրեն օգտագործել են ինք ամբողջ պլանի մասին, չի իմացել, նու ռուսերեն այդ ձևակերպումն ա, իսպոլյուզիվցիոնը, կարող է չի իմացել, կամ իմացել այն շուտ դետալներ, կամ նրանք, ովքեր իրեն որ համոզել են, որ իսկապես միակ փրկությունը սա է, երկիրը գնմակործանում, դե Ուկրաինայում այնպես բացարձակ եւ բացահայտ հաջողություններ չկան, թեյս որպես զինվորական մարդ ասեմ, ամեն ինչ, ինչպես ասում են, իր հունով ա գնում, այդպես ա պետք, որովհետեւ ՆԱՏՕ-ի զինվածությունը տեխնիկական հիմնականում եւ ուկրաինական բանակի անձնակազմի ոչնչացումը շատ փոքր հատվածում ա տեղ ունենում, մեծ ճակատ չի, որտեղ Ռուսաստանը ստիպված կլներ, ասենք, մի քանի 100,000 մարդ այդ ամբողջ ճակատում պահել, շատ քաղաքներ կավերվեին, չէ, եթե յուրաքանչյուր քաղաքի նկատմամբ հարձակում լիներ, իսկ այստեղ ուշադրություն դարձի, կռիվը որտեղ ա տեղ ունենում, նա տեղ ունենում Ռուսաստանի դաշնության սուբյեկտ հանցածող տարածներում, Դոնեցկ, Լուգանսկ, Զապարոժե եւ Խերսոն։ Օրենսդիր մարմինը իրավական ակտ է չէ Ռուսաստանի դուման ընդունել, ռուսա Ռուսաստանի տարածքը եւ կռիվը հիմա գնում այդ տարածքում։ Մեկ, երկրորդ, փոքր հատվածի վրա ամբողջովին ներ են քաշել հսկայական ուժեր։ Իդեպ ժամանակին, երբ Խարկովից հետ նահանջեցին, այդպես այստեղ որոշ իրենց ռազմական փորձագետներ, քաղաքական գործիչներ, հրճակած մարդիկ ասում են, դեսա վերջ Ռուսաստանը պարտվեց, ասենք այս ժամանակ, ասի դուք զինվորական գործից հերոիկ այնքան, ինչքան երկինքը երկրից, այս ծուղակա, այսքան հարցակվել, նահանջել, հակառակորդին բերել այն դիրքերը, քո համար բավականին պատրաստված եւ ավելի լավ, որտեղ ջարդն է հիմա, այս ջարդը ամիսներ շարունակ գնում է, չէ՞, ՆԱՏՕ-ի զինտեխնիկան ա ոչնչացում, իրանց հեղինակությունն ա այդտեղ ոչնչացում, չեմ ասում, որ
100 հազարներով զոհեր, որտեվ հիշեք փետրվարի 22-ին անցյալ տարի Պուտինը կրկին տեսահողերցով հատուկ ռազմական օպերացիա վերաբերյալ խոսեց, ինքը երկու խնդիր է դրել. Ուրեմն դեմիլիտարիզացիա, դենացիֆիկացիա. Հիմա գնում է դեմիլիտարիզացիայի, այսինքն Ուկրաինայի զինված ուժերի, որի զինտեխնիկայի կոմպոնենտը ՆԱՏՕ-ն է, հա, տրամադրում, գնում է այդ գործընթացը փոքր ճակատի վրա, փոքր տարածքում, քիչ քաղաքներ ավերվում, չէ՞։ Պարոն Ապետյան, իսկ ինչով կբացատրեք այն ոգևորությունը, որ կար Հայաստանում ԱՄՆ դեսպանատան, այսպես ասած, հաճախորդ ուժերի կողմից, նրանք արդեն, այսպես ասած, աչքալուսանքին տալիս, թե Ռուսաստանը կործանվեց, այս եղավ, այն եղավ, այնուհանդերձ ինչ զարգացում էր, որ ունենար, ինչ էր շահելու Հայաստանը և ինչով կբացատրեք այդ ոգևորությունը։ Չէ, շահել չէր լինելու ստապար կորուստները, նախ դրանք ովքեր ու հիմնականում ասենք, մենք կարող ենք ասել, որ ուժերն են, այսպես ծրեր և ընդքոմփնի, հա, իրենք իրենց գնահատականների մեջ ընդհանրապես, եթե մի քիչ բարոյական հարցույց տանք, ընդհանրապես դիլոր են։ Ինչու՞։ Այդ ուժերը 2018-ից մինչև 21 թվականի վերջը Նիկոլ էին գովերքում, Նիկոլ էին փառաբանում, պատվի էին համարում, Նիկոլ էին ցեղան ստել, քննարկել, զրուցել, հրապարակավ հայտարություններ անել, որ պետք չի սեպ խրել, թույլ չենք տա սեպ խրել մեր և Փաշինյան միջը, հա, այնքան հայտարություններ արել եւ իրենք էլ այդ դու արդեն այդ ձոնում են շատ բաներ։ Հիմա նայեք ինչ են ասում, այդ նույն ուժերը ընդհանրեն անցել է տարուկես եւ իրենք ասում են Նիկոլը Կրեմլի գործակալը, այսինքն ես էլ ասում հարգարժան, թե դու քաղաքական ուժ եք, հայտ եք ներկայացում երկրի կառավարման, առնվազն դուք 3 տարի դուք ըստ ձեզ հիմա տված գնահատականին Նիկոլի որպես Կրեմլի գործակալի հետ համագործակցել եք։ Հիմա ուրեմն կամ ձեզ հոգեբուժումը տանեն, կամ դու քաղաքականությունից ընդհանրապես պետք է հրաժարեք, որ ձեր գնահատականները տրամագծություն հակառակ են, դու սխալվել եք այնպես, որ ընդհանրապես կարծիք հայտնելու իրավունքեր չունեն։ Այսինքն ես մի քիչ ավելի խիստ եմ ասում, եթե ձեր գնահատականների վրա հիմնվեմ, Նիկոլ Սեղվաս պայմել, ով ա դոյա, եթե այդպես է, չէ՞։ Ահա։ Հիմա սրանց տված գնահատականները, որոնք այդպես հորթերջանքով սկսեցին թռչկոտել, իհարկե այդ մարդիկ մեծ հաշվով քաղաքականություն գիտեն, ոչ ռազմական գործ գիտեն, ասենք նույնիսկ այդ 25,000-ը, որը որ Պրիգոժինը, ինչպես ասում են, դեպի Մոսկվա էր հրամանտովել, որ շարժվեն, 25,000-ը ասենք շատ դյուրին կերպով կարող ուղղակի ոչինչ չասնեն, ռուսական բանակը կարող է 25,000-ը ոչինչ չասնել, բայց անգամ գետ մեկ զինվորի գլխի դիմաց չներ, արինչ թաֆ էր, այ Պուտինի մեծությունը գիտեք ինչու, ինքը ոսկեր չի ճշգրտությամբ հակալել անում։ Հիմա փաստացի Պուտինը ասաց, որ այդ պետական ռազմական բանը, ուրեմն հեղաշրջման փորձը ձախողված է եւ մեղավորները կպատժվեն։ Հիմա հաջորդ հարցն է, ընդ որում կա բավականին լուրջ դժգոհություն, ասում են, եթե պատժել է, դեպքում ինչու քրեական հարուցված գործով Պրիգոժինը ուտի ձերբակալվել, ինչու չի ձերբակալվել։ Հիմա այստեղ ևս խորագիտություն է Ռուսաստան դաշտի նախագահ հանդես բերել, եւ որտեղ այդ խորագիտությունը, քանի որ Պրիգոժինը գիտակցելով, թերի գիտակցելով, թե ամբողջովին գտնվելով արևմուտքի պետական հեղաշրջման պրոյեկտի մեջ, հա, իրեն ձերբակալել, իրեն վնասել, նշանակում է ինքը դրոշ է դառնալու, եւ ասենք 25,000 մարդ իր այսպես մասնավոր ռազմական ընկերություններ, բայց ինքը բավական լուրջ հեղինակությունն է, այսինքն այդ ձերբակալությունը, ենթադրենք, ամբողջ բանակում խմորումների պատճառ կարող էին դառնալ, չէ՞։ Հիմա Պրիգոժինը, ինչպես ասում են, գնում է Բելարուս, ինչ անում, ոնց անում, իական չի, այսինքն ինքը որպես դրոշ, որով դիձեռնոց մետվեր Ռուսաստան դաշտի նախագահ, եթե իրեն ձերբակալ էին, հա, մարվեց, չկա, այդ դրոշը գոյություն չունի։ Հա, ի դեպ, մեկ փաստարկ ևս, որ սա արևմտքի կողմից կազմակերպված օպերացիա, խոսում է նրա մասին, որ ԱՄՆ-ը շատ արագ ասեց, դե մենք մի երկու շաբաթ առաջ գիտեինք, որ այսպես պետք է լիներ, հա, մենք տեղեկություններ ունեինք, ըստ վերջերս երեք կապվել են Շոյգու հետ, են խոսել, սա ինչի մասն է խոսում, իրենց վրայից գցելու։ Հա, ի դեպ Շոյգին էլ ասում է, մենք սրա հետ կապ չունենք, ինչպես ասում են, գող սիրտը դող, սկսում են արդարանալ, այսինքն ինչ ես ասում, երկու շաբաթ առաջ գիտեին, հա, բայց դիմացը ատոմային տերություն, հա, եւ տեսականորեն պատկերացրեք, մի արկածախնդիր գալիս է, ուրեմն իշխանության, ի դեմս ասենք Պրիգոժինի, արևմուտքի հատուկ ծառայությունները կապ չունեն Պրիգոժինի հետ,
տեսականու են, այսպես նայենք։ Բայց դուք չեք պատկերացնում, հազար ծավալ ատոմային միջուկային մարդը գլխիկ ունեցող տերության ղեկին գալիս է մի արկածախնդիր։ Դա խնդիր է, չէ՞։ Այսինքն հաշվի առնելով համերգային անվտանգությունից երկիր մոլորակի, ասենք Միացյալ Նահանգները շատ արագտի կապվում էին Պուտինի հետ, հակառակորդ են այսօր ճշտամի են, չէ՞։ Բայց վաղ կարող է այս ամեն ինչը պարփվի, հետո համագործակցին իրար։ Դուք չի զգուշացնել, որ նման խնդիր ունես, ինչու չի զգուշացրել։ Որտեվ օպերացիա իրենցն էր։ Եվ իրենք տեսան, որ ձախողվեցին, կարծում հատուկ ծառայություն է Ռուսաստանի փալյուն աշխատել։ Միգուցե ես չեմ բացառում, որ այս ամեն ինչը կառավարելության դիվիդում է եղել։ Անգամ Պրիգոժին էս քայլը Ռուսաստանի հատուկ ծառայություն, իսկ իրենք թողել են, որ այս քայլը, այս փուճիկը, ինչպես ասում են, փչվի։ Հետո դե գիտեն հիմա տեսականում կարելի աշխատել, թե Պրիգոժինին որոց մեկը չի օգնում, ոչ զինվորականները, ոչ ստորաբաժանները, ոչ քաղաքական հասարակական գործիչները, ոչ ժողովուրդ, այս խռովությունը միանգամից, ինչպես ասում են, մարվում է, չէ՞, եւ այդպես էլ եղավ։ Դրան Պրիգոժինին պիտի ձերբակալենք, թող գնա Բելարուսիա, մենք չգիտենք ինչ ստատուսով Բելարուսիայում կլինի, կարող է մեղքերը քավի, ենթադրենք, իր սխալները հասկանա եւ այլն, հա, հնարավոր է նաեւ այդպիսի բանը։ Ուստի կարելի ասել, որ արեմուտքի սա կարելի ասել նախավերջին իր գործիքը օգտագործեց ինքը, որտեղ այն ինչ որ տեղյան ունի Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների հակամարտությունը, իրականում վերջնանպատակը Ռուսաստանի քաղաքական ղեկավարության իշխանության ծերացումն է։ Սա արեմուտքի խնդիրը սա է, որտեղ այդ քաղաքական ղեկավարությունն է որդեգրել մի քաղաքականություն, ըստ որի երկրի միակապ դիլնում բազմաբևեր եւ հետեւողականում քայլ առ քայլ անում է։ Ուրեմն առաջինը, որը որ փորձեցին 5-րդ շարասյան միջոցով դերևս Պուտինի իշխանության վերջին շրջանում ներսի խմորումներ առաջացնել եւ այն չստացվեց։ Հիմա այս հատուկ ռազմական գործողության հետևանքով այդ 5-րդ շարասյանը մեծամասամբ հիմնականում դուրս է եկել։ Երկրորդը տնտեսական պատժամիջոցներ սկսեցին իրար, որը որ տնտեսությունը պետք է շատ վատանար, մարդկանց սոցիալական վիճակը վատանար եւ ըստ այդը այդ մարդիկ փողոցիչն էին։ Սա էլ չեղավ փաստորեն։ Երրորդ փորձը, որը որ դրան զուգահեռ արվում էր, ասենք երկրի քաղաքական ղեկավարության եւ իր առաջին դեպքի ֆիզիկական ոչնչացումը էր։ Այսինքն արեմուկը երբեք չի սեթևեթել այդպիսի գործողություններից, բայց փաստացի քանի դեռ եւ այս պահին գտնվում է Ռուսաստանի ղեկավարության ղեկին նախագահ Վլադիմիր Պուտինը, այսինքն սա էլ է ծախողվել։ Հաջորդը ռազմական հեղաշրջումն է։ Սա ասում դասական ինչ արվում։ Այս ռազմական հեղաշրջման փորձը փաստորեն ծախողվեց եւ դեպոպես ինչի սպասենք։ Մնում է, այսպես ասենք, 1.5-2 տարբերակ։ Ունեն տարբերակ առաջին, որ ՆԱՏՕ-ի հետ Ռուսաստանը դի պատրաստվի, այսինքն ՆԱՏՕ-ի անդամ երկրները իրենք մարդկային ռեսուրսով բավականին մեծ են, իսկ Ռուսաստանը այստեղ արդեն խնդիր ունի։ Բայց այդ ռեսուրսը զենքով, զինամթերքով եւ տեխնիկայով չէ պետք կրվի։ Ռուսաստանը հաշվել է, որ եթե այդ բախումը լինի, ապա իրենց համար լուրջ խնդիրներ կարող են։ Իհարկե միջուկային զենքի կիրառումը բացառենք, այս պարագայում եթե ՆԱՏՕ-ի անդամ երկրները մտնեն Ռուսաստանի այդ բախման մեջ, կարելի է սադրանք սարքել եւ այլն եւ հակամարտություն տեղափոխել այդ հարցում։ Բայց այդ նույն ՆԱՏՕ-ի բազմամիլիոնանոց զինված ուժերը առանց լրջագույն ռազմական տեխնիկայի առ ոչինչ։ Այն այդ ռազմական տեխնիկան, որպես այդ քայլը ծախողվի, ռազմական տեխնիկան ոչնչացվում է Ուկրաինայի ճակատում շատ փոքր հատվածով։ Սա է արվում։ Ուրեմն վաղը, եթե արևմուտք որոշում կայացնի, որ ՆԱՏՕ-ն սկսի Ռուսաստանը պատրաստվում լրավ այդ զինվորը ավտոմատով չի գալու։ Այդ ռազմական տեխնիկան էլ հիմա մսաղացի մեջ ոչնչացվում է, ճիշտ է։ Եվ մնում է վերջինը։ Միջուկային սադրանքը։ Իդեպ մի ուրբաթ օրը, այսինքն 3 օր առաջ, ռադիոակտիվ մեկ նյութ Ռուսաստանում 5 քաղաքացի, որից 4-ը Ադրբեջանի, 1 Ուկրաինայի, բայց կրկին ազգությամբ Ադրբեջանում ապրող, հա, ժողովուրդներից մեկի, ազգանունները կարի սուղակի ըստ ազգանունի չեմ կարող ասել, ազգային պատկանելությունից չեմ բացառում, նաև բնիկալ ժողովուրդներն են, էլի ոչ թաթարներ, որ իրենց ադրբեջանցեն, կովկասյան թաթարներ, ասենք 1 կիլոգրամ 2.5 միլիոն դոլար արժողությամբ փորձել էին այդ ռադիոակտիվ նյութ տեղափոխել Ուկրաինա, որը բնականաբար ինչի համար արվում։ Ես չեմ բացառում, որ այդ ռադիոակտիվ նյութը կիրառեին Ուկրաինայի որոշ Կիևի ենթակայության տարածքներին, հետո մեղադրեին Ռուսաստանի, մեծ Բրիտանիան ձեռքի հետ, ասենք, մի քանի պատրաստված կեղտոտ
այդ ատոմային ռումտար, այսինքն չհարստացված կամ թափոնով ստեղծված ատոմային ռում, որ Ուկրաինան կիրառի Ռուսաստան դեմ, այսինքն միջուկը ասում են, որ հուլիս օգոստոսին ինչ-որ կուլմինացիոն փուլի են հասնելու։ Սա, այսպես ասած, ժամանակային առումով կհետաձգվի, թե այն ամեն ինչ օրակարգում։ Կարծում եմ, որ արեմուտքի զինանոցում հաստատ ես նշեցի, չէ՞, որ գործիկակազմը ջարդվել է։ ՆԱՏՕ-ին է հիմա վերջին, հա, այսպես, ռազմական հեղաշրջումը չկա այլևս եւ փորձը չի արվի։ Հաջորդը, ուրեմն, ՆԱՏՕ-ի բախումն է, բայց ՆԱՏՕ-ի տեխնիկան հիմա ոչինչ հասնում եւ մնում է, այո, այդ միջուկային կամ ռադիոակտիվ նյութերով բանը սադրանքը, որը արդեն Ռուսաստանի հատուկ ծառայությունները պետք է էֆեկտիվ արդյունավետ աշխատեն, որ կանխեն, որովհետեւ ճակատամարտը մեծ հաշվի Ուկրաինայով արդեն կանխորոշված է, արդեն հաշվեք բազմաբևեր աշխարհի շեփորներ շուտով կհնչեն եւ իհարկե շեփորները հնչելուց հետո նաեւ Ռուսաստանի եւ ռազմավարական դաշնակից երկրներում եւ հետխորհրդային տարածքի այլ հանրապետությունները, որոնք այսօր ՆԱՏՕ-ի դաշնում են, հա, հավաքական արևմուտքի, այնտեղ քաղաքական լրջագույն գործընթացներ կարող է սկսել, վստահաբար կսկսի։ Ինտերպետ այդ գործընթացները նաև Հայաստանը կարող է սկսել։ Արդեն իսկ լարված են մեր սահմանային, հա, իրավիճակը պարոն Հապետյան վերջին օրերին, նաև Արցախում օղակը գնալով սեղմվում է, ինչպես կգնահատեք իրավիճակը եւ այս պահին ինչ գործիքակազմ, ինչ ելքեր ունենք, մենք գիտենք, որ Բայրամով, Արարատ Միրզոյանը Վաշինգտոնում բանակցությունների են, այլ որևէ դիվանագիտական, այսպես ասած, լուծում չկա։ Ասեմ ձեզ, ասենք վտանգը, որ Ադրբեջանի կողմից ռազմական ագրեսիա լինի Հայաստանի նկատմամբ եւ Արցախի։ Վտանգը մենք հիմա այս գնահատում ենք, ասում ենք, այսպեսի բան կարող է լինել։ Ուրեմն Ալիևը չի այն անձը, որը տարածաշրջանում շրջանում ինքնուրույն որոշում կայացնի ռազմական գործողությունները, ինքը չի։ Այդ դեպքում հարց ով է։ Ինքը լսում է եւ չի կարող չլսել, ասենք Թուրքիայի նախագահ Էրդողանը, որտեղ նախ 44-օրյա ժամանակ, եթե Թուրքիայի գլխավոր շտաբի թվով 600 սպաներ բարձրաստիճան եւ 3-րդ դաշտային բանակի հրամանատարը իրականում այդ պատերազմի իրական պրոցեսը կառավարել այդ անձը, որը իհարկե մի տարի հետո պատերազմից ուղղաթիռով իր ամբողջ շտաբով Թուրքիայի տարածքում մի զորամասից մյուսը թռչելուց այդպես անկավ եւ մահկանացում կնքեց։ Կարող է պատական է, բայց ես նման պատական բաներ իհարկե չեմ կարծում։ Հիմա Էրդողանն է լսում Ալիևը եւ ուշադրություն դարձեք, որ ամիսներ առաջ Ադրբեջանի պաշտպանության նախարարը մի խորհրդական նոր նշանակում ստացավ, որը Թուրքիայի գլխավոր շտաբի բարձրաստիճան սպա երկու աստղանի գեներալ կամ գեներալ լեյտենանտ, որը իդեպ բանտում էր երկար ժամանակ ստաց, որտեղ մասնակցել էր Էրդողանի դեմ 2016-ին պետական հեղաշրջման փորձին։ Հիմա դուրս է եկել, այսինքն իր հավատարմության օգտտվել Էրդողանը եւ պաշտոնա ստացել։ Այսինքն ես գնահատում եմ ցույց, որ Ադրբեջանի զինված ուժերի իրական պատասխանատուն, հա, եւ հրաման տվող այդ անձնավորությունն է Թուրքիայի։ Հիմա ուշացին դարձրեք, Պուտինը երբ հունիսի 23-ի երեկոյան դեպքեր սկսեցում հետ խոսեց, որ երկրի ղեկավարները, նրան խոսեց մեր հարևան Իրան Իսլամական Հանրապետության ղեկավարի, խոսեց հապկանթան երեք ղեկավարների եւ Էրդողանի Թուրքիայի։ Ինչու՞ կարծում եմ Էրդողանը դա ինչ խնդիր կար խոսել։ Ես կարծում եմ, որ այնուամենայնիվ զգուշացում ա եղել, որ սադրանքի չտրվեն։ Ես չեմ կարծում, որ Էրդողանը պետք է դիմի սադրանքի, բայց հաշվի առնելով, որ Ադրբեջանը ինքը հիմնականում կառավարել է Մեծ Բրիտանիայի կողմից եւ տնտեսությունը եւ հատուկ ծառայությունները, այսպես ասենք, եւ Իսրայելի կողմից ռազմաշնաբերական համալիրը, ապա Էրդողանն այն առնել Պուտինը հիմա թե ինչ տոնայնությամբ շեշտադրում, ասել հորդորել է, պահանջել է, այսպես թե բարեկամական զրույց է եղել եւ այլն, բայց այնուամենայնիվ զգուշացել է, որ հարավային ուղղությամբ անկանոն շարժումներ որից մեկը չանի, հա, ուստի եւ այս պայն ստատուս քվո է պահպանվում, բայց դա դեռ չի նշանակում, որ արևմուտքը հրաժարվել այն ծրագրից, ըստ որի այստեղ պիտի պայթի տարածաշրջանը, որովհետև սա պատկեցիք Ուկրաինայում հիմա պարտվում է արևմուտքը, իր համար երկրորդ, երրորդ ճակատ բացել է խիստ աժմիականը, երկրորդ ճակատ, ասենք, հարավային Կովկասում իրավիճակ պայթի, դա Հայաստան-Ադրբեջան ռազմական բախումն է, միջինասիական ուղղությամբ ճակատ բացվի։
Եվ այդ երկու ճակատների վրա Թուրքիայի նախագահ Բաղկանին այսպես այդ երկրների վրա լուրջ ազդեցություն ունի եւ պատական չի Ռուսաստանի եւ Թուրքիայի նախագահների այդպես առավել այդպես մտերմիկ հարաբերությունները, հա? Ոչ թե որ բարեկամ են։ Իսկ մեկ-մեկ ուրա ասում են ռուս-թուրքական դաշինք, ասում են դուք եկեք ուսումնասիրեք ռուս-թուրքական դաշինքը, որպես հետևանք 13 մեծ պատերազմ ունեցավ։ Ինչ դաշինքա, չէ՞։ Իդեպ Ռուսաստանը այլ պետության է 13 անգամ չի պատերազմ ունեց, դե փոքրերի մասին չեմ ասում։ Չկա որից է դաշինքա, շահերի մարտավարական համընկնում էս պահին, հա։ Եվ Թուրքիայի նախագահ ես որոշումա, ասենք իր երկիրը առավելագույն արևմուտքից անկախ լինես, կն ինքը վերականգնի իր ինքնիշխանություն, քո հրաշալի գիտի ինչ երկրիկ ռազմական ու որ երկրի զինված ուժերն են, ինչ ատոմային մարտակղխիկներով, ինչ խնդիրներ կարող են լուծել, հա, բայց ինքը աշխատաբար փորձում է կտրել բոլոր ենթելերը, որը որ արևմուտք ունի Թուրքիայի վրա, օգտագործելով Ռուսաստանի հնարավորությունները, հա, այսպես շահերի համընկնում կա, Ռուսաստանը ձեր տալիս է, որ ՆԱՏՕ-ի անդամ երկրներից մեկը սուղությամբ ամեն հազարը ՆԱՏՕ-ի հետ առանձնապես տենց խիստ խնդիրներ չկատարի։ Այսինքն ՆԱՏՕ-ի ճամբարն է, հա, Ռուսաստանը ՆԱՏՕ-ի ճամբարն է քանդում, մասնապես Թուրքիայի հետ համագործակցելով, այսինքն երկուստ էլ շահերի համընկնում կա։ Եվ այդ զանգը Էրդողանը շատ կարևոր զանգ է։ Ես անկեղծ ասած, երբ որ ասում եմ, սա առանձին սպասում անպայման զանգը լինի, որովհետև դա իր երաշխիքը, որ այստեղ նույնիսկ եթե այնտեղ երկար տևերը Ռուսաստանում այդ դեպքերը, ապա Թուրքիան այստեղ կայունությունը պահեր։ Չեմ բացառում, որ այնուամենայնիվ Ադրբեջանը ղեկավարը կարող է արկածախնդրության գնալ ոչ իր կամքով, Մեծ Բրիտանիայի ուղղակի պարտադրմամբ։ Նորություն կրկնում, որտեղ Մեծ Բրիտանիայի ու Իսրայելը Ադրբեջան բական լուրջ կշիռ են, Թուրքիան եւս, բայց դե հիմա, ինչպես ասում, ուժերի հարաբերակցությունը կարող է լինի օգուտ Ադրբեջանի եւ Իսրայելի եւ Ալևը այստեղ քայլեր անի, բայց իր համար դա ճակատագրական կարող է լինի։ Սա առաջին, երկրորդ ուղությունը Իրանն է։ Ադրբեջան պետությունը պատրաստվել է որպես եւս մի գործիք, որը որ Իրանի վրա պետք է հարձակում լինի, որովհետեւ արևմուտքի համար խնդիրը Իրանն է, հա, եւ այդ առումով ճիշտ է, մի շարք պետություններից, եթե ռազմական գործողություն սկսեն Իրանի դեմ, եւս այդ պետություններում արևմուտքը աշխատել է բավականին լավ, նույն, ասենք, Իրաքում, նույն Աֆղանստանում, նույն Պակիստանում, ես չեմ բացառում, ասենք, նույն Թուրքիայում արևմուտքը խնդիր ունի, հա, Ադրբեջանն է, բայց թե մեկը Ադրբեջան միջոցով տիպ IT, եւ որպեսզի Ադրբեջանը Իրանի դեմ գործողություն սկսեր, ինքը պետք է լուծեր մի կարևոր խնդիր իր հաղթանակով, Արցախի խնդիրը, որտեղ իր անձնակազմի բարոյական մարտական ոգին դի բարձրանալ, բարոյական բանական միջակը բարձրանալ, մարտունակությունը բարձրանալ, ինքը այդ Արցախի խնդիրը ընդհանրապես դի չունենալ, որտեղ արդեն ախորժակ, ինչպես ասում են, ուտելու ժամանակ բացվում է եւ ինքը ակնկալքն է, որ արմենցն Ադրբեջան իրեն կպցնի, հա, ինքը մոտիվացիա ունի այս առումով, էլի։ Դրա համար Արցախի հետ կապված 44 օրայում արմենք կամիչարից որ մենք պարտվենք, որտեղ Իրան պետք է հաղթած Ադրբեջան, որ Իրանը դի խնդիր ուծի, հա, այսպես ասենք, հա, շահերը շատ բարդ չի, երբ որ, ինչպես ասում են, իրավիճակը ճիշտ գնահատում ես, հա, այդպես ռուսական հայտնի խոսքը ասում է, զնալո պրիկ ու գուլավո սոչի, հիմա իրականում մենք պրիկուպը գիտենք, բայց ինչքանով ենք մենք կարողանում խոչընդոտել, խանգարել, ասենք, արևմուտքի ծրագրերին, այստեղ առավելևս, երբ որ Հայաստանի օրվա իշխանությունները նպաստում են, իրանք լցվել են այս գործին, որտեղ եթե Իրանի դեմ այնուամենայնիվ գործողություն սկսի, այստեղ մի եւս կարևոր խանգարող գործում կա այդ ամենը, չնայած 102 ռազմապաշտ եւ Արցախում խաղապարներ, եթե ուշացում դարձեք, հիմա Հայաստանի օրվա իշխանությունները ամեն ինչ անում են իրենց հնարավորության տրված ժամանակներում, որսի Հայաստանը հապկի է փաստաց ինքը սառեցված վիճակում, առանց հայտարարելու, բայց սառեցված համագործակցությունը, ռուս խաղապարների դեմ լուրջ քարոշություն գնում, հապկի դրեն եւ 102 բազայի, այսինքն որ պայն ռուսական ռազմական ներկայացումը ստեղծ դուրս է գալիս, Հայաստանը ի դեպ ասեմ այդ ժամանակ դառնալու է Ադրբեջանի կցուրտ Իրան դեմ պատերազմելու, եւ այդ Զանգեզուրյան միջանցքը եւս պատական չի, որ ասենք արևմուտքի համար խիստ կենսական է, որտեղ դրանով կտրվում է Իրանից Ռուսաստան ցամաքային ճանապարհը, որը ճիշտ է երկու պետությունով անցնում, Հայաստան եւ Վրաստան, բայց իրենք փորձում են ամբողջովին կտրել, հա, որը Իրանի համար կարմիր գիծ է ու պատական չի Իրանը, եւ Գերագույն հոգեորանի շնորհքը եւ ռազմաքաղաքական ղեկավարության տարբեր բարձրաստիճան Պաշտոնյանը շատ խիստ տոնայնությամբ ասում են, թույլ չեն տա, որ ասենք այդ կարմիր գիծը անցնի, իրենց համար
da antunelia. Ավելին իրենք օրինակ ասում են թույլ չեն տա Հայաստանի եւ Իրանի ոչ թե պետական սահմանների փոփոխություն, ուշացում դարձիկ ասում են պատմական սահմանների. Իսկ 1813 Գյուլիստանի պայմանագիր 1828 Թուրքմենչայի պայմանագիր. Իսկ Իրանը ասում է, որ միայն ասում են, այսպես ասած, գործում քայլեր. Ինչ անեն? Մենք չենք տեսնում։ Օրինակ, դուք տեղակիք, որ Իրանը բազում առաջարկներ արել Հայաստանի հետ ռազմատեխնիկական համագործակցություն։ Բազում Դե արևմտյան սանկցիաներից վախենալով չենք գնում դրան։ Հիմա այդ պետությունը քեզ ուզում է զինական առումով օժանդակի։ Ցանկացում են փող ունենք զենք ծախող չկա։ Իրանը պատրաստ է կամ ընդ որում ասած ես Իրանի այդպես մի քիչ Իրանին այլ աչքով են նայում, բայց պարզվեց բալիստիկ հարթերներ ունի, անօթաչու թռչող սարքերը ուկրաինական ճակատում խիստ էֆեկտիվ գործում է։ Բայրակթարների մասին լսել եք երբևից, արդեն ոնց որ չկա պատմության գիրքն չունեցան, ահա։ Բայց իրանականը գործում է, չէ՞։ Իսկն եւ բնականաբար իրան շարից լա բխվում մեկ ռազմական արմու, մենք կարողանանք մեզ պաշտպանել, որ ասենք ինքը ընդհանրապես օկնողի դեր ունի, եթե բախում լինելի, ոչ ուղակի մասնակցի։ Բայց հիմա իրան հետ ռազմատեխնիկական համագործակցությունը զրո մակարդակում է, այնինչ իրան միշտ պատրաստ է կամ տարբեր ձևով դեսպաների շուրթերով, ասենք իրենց Մեջլիսի եւ ղեկավարի եւ պահապանների կորպուսի ղեկավարի տարբեր մեսիջներ միշտ ուղարկվել է, որ եկեք իրար հետ։ Հիմա այստեղ ղեկավարությունը տեսական օրինակ, եթե արևմուտքի ազդեցության գործակալ կամ գործակալ չի, տեսական օրինակ, որին ես խիստ հավատում եմ այդ գնահատանքը, բայց տեսական օրինակ, ապա իրենք սխալ հաշվարկներ են արում, այնպես ինչպես Ադրբեջանը դեպի պատերազմը, սխալ հաշվարկներ, այսպես այնք մտածում են, որ արևմուտքը կարող է հաղթի Ուկրաինայը։ Եվ այստեղ եթե ես Իրանի հետ եմ համագործակցում, խնդիրներ չեք ունենամ արևմուտքի հաղթանակից հետո։ Ի դեպ ասեմ, ըս Ռուսաստանում այդ դեպքերի ժամանակ Փաշինյան Նիկոլիևը խոսեց Վլադիմիր Պուտինին։ Երբ որ ամեն ինչ եղավ, վերջացավ։ Հա։ Բայց ես օրինակ հորդորեմ, այդ հարցում արեք, էլի, ասենք ամսի 23-ի երեկոյան Փաշինյան Նիկոլա մի երկրի դեսպանի հետ հանդիպում ունեցել է, լուրջ երկրի դեսպանի նստավայրում, եթե ունեցել է, ինչ է խոսել։ Այսպես, սա իմ կողմից որպես տեղեկատվություն։ Փորձեք ճշտել, որտեղ շատ կարևոր հանդիպում է եղել։ Փաշինյանը ինչ որ բաներ իրազեկել են, որ իր կեցվածքը ճիշտ լինի։ Ասեմ ձեզ, դա Ռուսաստան դարձյալ դեսպանը չէ, մնացածները հետո ինքն կարող է հետևություն անել։ Սա 23-ի երեկոյան ժամը 7-ի կողմերը։ Հարցրեք, թող ինքը պատասխանի, պաշտոնական լրացում, որ այդ ձևով չկա, բայց հո ինքը անտեսանելի գլխարկ չէ դրել, որ ասենք հայտնվեր, ասենք մի երկար փողոտայի վրա գտնվող մի դեսպանատան շենքում եւ մարդիկ չտեսնեին։ Այսպես։ Շնորհակալ եմ հետաքրքրեցի համար։ Շնորհակալ եմ։